Այս տարի Հանրապետությունում շուրջ 755 հեկտար բանջարեղեն է ցանվել։ Գյուղնախարարության պատասխանատուները ցանքերի վիճակին պարբերաբար իրականացվող շրջայցերի ընթացքում են ծանոթանում, գոհ են եւ համոզված, որ հողօգտագործողներն էլ ընդժգոհելու առիթ չեն ունենա։ Մեր մասնագետների կողմից պարբերաբար շրջայցերի կատարվում բոլոր շրջաններ, որտեղ բանջարեղեն է մշակած, ընդհանուր վիճակը բավարար է։ Բարենպաստ են եղել նաև եղանակային պայմանները, այդ առումով դժգոհելու առիթ չունեն նաև բանջարեղեն մշակողները։ Երաշտի դեպքեր չեն գրանցվել գառնանացան մշակաբույսերի նախոսքը վերաբերում, բնական աղետներ վերջերս որոշ համայնքներում կարկտահարություն է եղել, մեր բարձրադիր գոտիները մտած էական վնաս բանջարեղենին խոշոր ծավալներով մշակած բանջարեղենի խոսքը վերաբերում ոչ թե տնամերձերին, վնաս չի հասցվել։ Վնաս հասցվել է տնամերձ տարածքներին, պտղատու ծառերին։ Այս տարի մեկնարկեց բանջարեղենի մշակության խթանման ուղված նոր ծրագիր։ Նվազագույնը 0.5 հեկտար բանջարեղեն ցանողները պետական աջակցություն են ստանում հեկտարի համար 200,000 դրամի չափով։ Ըստ ցանկության դա կարող է լինել պարզապես գումարի կամ դրաշրջանակներում պարարտանյութի տեսքով։ Ստուգված տարածքները կազմել են 196 հեկտար, որում ընդգրկված են 140 հողօգտագործող։ Ընդհանուր այդ 196 հեկտարի դիմացել ավելի քան 39 միլիոն կամ շուրջ 40 միլիոն դրամի աջակցություն է տրամադրվել։ Ծրագիրը դեռ առաջի տարին է գործում, հաջորդ տարին էլ է գործել, իհարկե մեր այս տարվա ընդհանուր շրջայցերից մենք ունենք որոշակի վերլուծություններ, հնարավոր են լինելու ծրագրում որոշակի ոչ էական փոփոխություններ, իհարկե ավելի մատչելի դարձնելու նպատակով է լինելու այդ փոփոխությունները։ Ծրագիրն առաջին հերթին հողօգտագործողին աջակցելու նպատակն ունի։ Երկրորդ խնդիրը տեղի վերամշակողների համար հումքի բազա ապահովելն է։ Հենց այդ նպատակով էլ ծրագիրը տարածվում է ոչ թե բանջարեղենի վրա ընդհանրապես, այլ նախատեսվում է միայն սող, պոմիդոր, սմբուկ և պղպեղ մշակողների համար։ Փորձել ենք մեր տեղական մթերող կազմակերպությունների համար ստեղծենք հումքի բազա։ Հումքի խնդիր բանջարեղեն վերամշակողներն իսկապես ունեն, պակասող մասը, իսկ դա հաճախ հիմնական մասներ, ստիպված էին ներմուծել։ Կարող եմ ասել մոտավորապես համարյա թե 80%-ով գալիս էր Հայաստանից։ Այս տարի պատկերը հակառակն է, Արցախում բանջարեղեն վերամշակող ամենախոշոր կազմակերպությունը այս պահին արդեն 150 տոննա միրգ բանջարեղեն է ընդունել, հիմնական մասը տեղական արտադրության։ Եթե թվերը վերածենք, ասենք 150 տոննա մթերած ապրանք յու մթերքից 100 տոննա լղը տարածքից է, իսկ մնացածը Հայաստանի Հանրապետությունից։ Հիմնականում Քաշաթաղի հարավային թևի և ակնայի հողօգտագործողների հետ են համագործակցում, քանակից բացի նաև որակն են կարևորում։ Մեր գործ ընկերները գիտեն, տեղեկացված են և ամեն արտահատպեսակ մտնելուց համապատասխան փորձաքնություն է կատարվում։ Կան հստակ ստանդարտով հաստատված տվյալներ, արտադրանքի արտաքին տեսքի որակը իհարկե, ասենքա ինքը առողջ լինի, փտած չլինի և այլն, կա և անալիզների ստուգում, ասենքա առաջնահերթ ստուգում եք նիտրատների քանակությունը, եղել են դեպքեր չի համապատասխանում, հետ են տվել։ Գործարանում աշխատանքների ակտիվ փուլը հունիսից է սկսվել, այս պահին 70-75 աշխատակից ունեն 120-130 հազար դրամ միջին ամսական աշխատավարձով, ակտիվ փուլը կշարունակվի մինչև հոկտեմբեր, բարենպաստ եղանակների դեպքում գուցե նաև նոյեմբեր ամիսը։ Մեր կանխատեսումներով մոտավորապես 450-500 տոննա ապրանք պետք է 2016 թվականի մթերենք։ Նորեր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, օր։